Եկեք, քանի որ ես չեմ ուզում հարցերը, հետո ես հելստեր եմ վաղեմ, ինչքան ուզում եք կտակ, քնար թոնը կմտած։ Վերականգնողականի, էլ ինչ որ կարա։ Մենք մյուս տարի կունենանք արտային թռչուն, կունենանք ֆրանսական մուլարտ բադեր և կունենանք որոշ տեսակի դրոյլեր։ Հիշում եք, չէ, 40,000 տոն մենք ներկրում ենք դրսից։ Եթե արոտը կա, ինչի են այս խեղճ թռչնաբուծականները։ Ասենք, էլ ինչ իրնելու առանց կոնցենտրացիա։ Էլ պետք է բարեք։ Էսա, ոչ մարդ, չիկեն տրակտոր, այսինքն թռչնային տրակտոր, իրավ ամենաշատ սրա մեջ տեղավորվում է մոտ 70 կենդանի։ Ու սրա համակարգի նման է, ճավելում է ճանգարը կսրբում։ Եվ իրան տեղափոխում են արոտով։ Հիմա ես ինքս հիմա նախագծում եմ այդ տրակտորը թռչնի, որը աշխատում է նաև պլանջի վրա, որ շուրջը դա։ Դեպի հեշտ է։ Հնարավոր չի մենակ խոտով թռչնի պահել, հնարավոր չի, բայց դու կարող ես կերի քո ծախսը կրճատել մինչև 80%, նայած թե ինչ զարգացման վերականգնողական վիճակում է քո արոտավայրը։ Եվ ի միջայլոց թռչունները ավելի են վերականգնում այդ արոտը, որովհետև իրանց պարարտուքի մեջ ազոտ ազոտ, և ոչ մի հատ բան չեն թողի, տիս չեն թողի, սաղ կուտեն, մի հատ չեն թողի, կգտնեն մեկ-մեկ և կվերացնեն մասնիկ։ Եվ հատկապես խոզերը, մենք մեկ հիմա ցեղ ենք նայել, ես կտել եմ մի հատ ցեղ, որը չի հիվանդանով, հունգարական մանգալիշը, նայց հետաքիրը, որը ապրում անտարով, դու իրան չպետք իրակես ընդհանրապես։ Մանգալիցա։ Մանգալիցա։ Ինքը բրդոտ ոչ խարի գմար կենտան։ Ես մի սլայդը, եվ շատ լավ պատմություն ունի, մի հատը ծեղը ոնց են վերականի, համարյա վերասած 70 կենդանի է մնացել աշխարհում, ընդամենը մի 10-20 տարի առաջ վերականներ։ Ես ես լայդը դրել էի, որ ուղղակի զտաշատեինք, բայց հետաքրքիր է, մենակ առաջինը, ով կալկուլատոր ունի։ Կերանետորը, 200,000 հետ հիշում եք, չէ, 1 միլիոն հեկտար ունեք, հիմա հենց իմանանք, նու 200,000-ը արդեն չկա, այդ 20%-ը, հենց իմանանք եվս 20%-ը, մենք վերստում ենք և դարձնում ենք վերականգնողակը։ Ամեն մի հեկտարի վրա մեկ միավոր հետ, մեկ միավորը դա մայրն է, իրա որդի հետ, մի հեկտարի վրա, տեսեք, մի հեկտարի վրա։ Ընդամենը 300 կիլոգրամ միս մեկ հեկտարից, եթե ստանանք, 500 չեն, մենակ 300, և այդ միսը վաճառենք 3000 դրամով, հա, շատ չէ։ Հելա մի հատ բազը պատքի ինչ ասանք։ 200,000 անգամ 300 կիլոգրամ անգամ 3000 դրամ։ Հեկե թող նատասին նարի։ Նոր 200,000 անգամ 300 անգամ 3000, ինչ միլիարդ, բաժանը 400, 450 միլիոն դոլար ընդամենը Հայաստանին այդ չօգտագործված ռեսուրսի 20%-ը օգտագործելու դեպքում ամենապահպանողական տվյալը 300 կիլոգրամ 1 հեկտարից 450 միլիոն դոլարը քաջանի բան այդքան չունի, այդքան մեքենա կոնցենտրատը 100,000-ը չունի,
բայց ուր ա գնում 450 միլիոն այսքանն է միջոցը 460 միլիոնից ավելի է